Անցան տարիներ, ցուրտ էր անկողնում, փոքրիկ մի աղջիկ սևուկ աչքերով, քնել էր հանդարտ, անտեղյակ կարծես աշխարհիկ Դավիթ, մայրը օրոր էր ասում, շոյում քնքուշ վարսերը դստրիկի, այսօր բոլորել էր նրա 1 տարին, աչքը կարոտ էր օրքնքշանքին, հայրը կռվում էր օտարի հողում, կուրծքը վահան էր դարսրել իր հոգում, խրամատներին կրակ էր թափվում, բայց մարտիկը քաջ չէր էլ տատանվում, գիտեր հեռվում թողել է տուն իր պապենական, թե նահանջի, սև հորձանուտը թշնամու բորենու պես արյունախում կներխուժի հայրենի հողը սրբազան, նա չգիտեր դստեր մասին, բայց այս մարտի նախօրեին լուր ստացավ սիրեցյալից, դուստր ունես, գրել էր նա, սևաչյայ ու գեղանի, քնքուշ ժպիտ աչքերին քո անունն է շուրթերին, դեռ չէր բոլորել նրա 1 տարին, բայց թե կարոտից խոսեց նրա մանուկ հոգին, առաջին բառ իր թոթով լեզվով հայրիկ էր ասում, փոքրիկը չքնախ, ռումբերի տարապ, պատերազմը դաժան էր սակայն, չէր խնայում ոչ ոքում, ճակատամարտի աջ թևում, ծուղակ էր դրել նենք թշնամին, տանկերի շարասյունը գալիս էր ինչպես ոմակ գորշ գայլերի, ընկան քաջեր, բազում քաջեր, արյունալից մավան հովտում, քամին քշում էր փոքրիկ մի ծրայր, ափից էր գողացել մեր քաջ զինվորի, աչքեր դեռ բաց երկնին են հարված, կարծես մեղավոր էր, որ քամին չարագույժ նամակն էր տանում ոռնոցով անհակ, գիշեր էր մթագնած, պատուհանը բախում էին անզուբս կաթիլներ անձրևի, մոր սիրտը ճմրվեց ցավից մոլեգին, սուր դաշույն էր կարծես մարմինը խոցել, սրտից ճիչ արթնացրեց իր փոքրիկին, գրկեց մայրը դստրիկին, ամուր սեղմեց իր կրծքին, երկնի ամպրոպից վշտի արցունքները հեղեղել էին կարոտ իր հոգին, փոքր էր դստրիկ, շատ բան չհասկացավ, բայց արցունքները մայրական սրտի մնացին նրա հուշերում ընդմիշտ, անցան տարիներ, հուշերը մնացին անցած օրերի, հիմա տատիկ է փոքրիկն այն հրաշք, անցել է ճակատագրի իր բաժին ճամփան, բայց հոգու խորքում, կարոտը սրտի, դեռ իր առաջին բառն է շշնջում, նորից անձրև է, գիշեր է ու մութ, մթագնած երկինք, բախում է կրկին անձրև ահա մութ պատուանի ապակիներին, ով զարուրելի տեսիլք երկնային, ահա կանգնած է տեսքով առնական, զինվորը մռայլ հայացքը դեմքին, ձեռքին ամուր ծրայրն է սեղմել, նայում է կրկին հայացքով լռին, կանչում է կարծես նա երկխոսության, մեղավոր էր, որ չէր տեսել իր դստրին, լուր էր ինքը խոսում էր հոգին, չթողնեք մենակ դստրին իմ չքնախ, այլևս ոչինչ, անձրևն էր արդյոք, որ անվերջ բախում էր ապակիներին, թե արցունքն էր քաջ զինվորի, արտասվում էր նրա հոգին երկնային, գուցե հայացքս մատնել էր ինձ, հուզված տեսիլքից այս երկնային, անձրևում էր նաև իմ հոգին, հանդիպեցին երկու հայացք, և խոսեցին նրանք անձայն, փառք ես քաջ զինվոր, պատվիրանդ ի կատար, լուր մրմջացին շուրթերը իմ, փայլեց դեմքը աստղերի լույսից, ժպտում էր կարծես ոգին երկնային, խոնարհվեց պատվարժան ասպետին վայել, աչը բարձրացրեց, օրնում էր կարծես պահն այս բաղձալի, անձրև էր,
հեղեղ։ Դողում էր մարմինս, տագնապն էր կարծես պատել իմ հոգին, տեսիլ հեռացավ, գիշերային կանթեղն իր լույսով անձրևի հետքերն էր նկարում գետնի, չկար ոչ մի բան, բայց ոտնաձայներ հեռացող ոգու, կարծես ազատ էր զգում նա հիմա, անմեղ իր հոգին սավառնեց երկինք, ամեն։